Բարև ձեզ. Աշխատանքային շաբաթը շարունակվում է, այսօր հուլիսի 6-ն է, սովորական աշխատանքային օր, իսկ նախորդին Հայաստանի Հանրապետությունում տոներ նշվում էր սահմանադրության օրը։ Այսօր մենք որոշեցինք մեկ ամբողջական հաղորդում նվիրել սահմանադրությանն ու սահմանադրականությանը և ոչ միայն տեսական ընդհանուր այսպես հարթության մեջ, այլև կոնկրետ իրողությունների և գործողությունների համատեքստում։ Սա ազատ զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ Հայաստանի սահմանադրական դատարանի դատավոր Էդգար Շաթիրյանի հետ, բարև ձեզ, պարոն Շաթիրյան։ Սահմանադրության օրը տոն է, թույլ տվեք մեկ օր ուշացումով ձեզ շնորհավորել, այս օրը տոն է, որ գալիս է տարին մեկ անգամ և գնում մեկ տարի ժամկետով, թե տոն է, որ միշտ ձեզ հետ է։ Շնորհակալ եմ հրավերի համար, օգտվելով ընձեռված հնարավորությունից ցանկանում եմ շնորհավորել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին սահմանադրության օրվա արդիվ։ Կոնկրետ բարձրացված հարցի հետ կապված արդեն ընկալումների և սահմանադրական արժևանության խնդիր կա։ Բնականաբար տոնը, կոնկրետ դեպքում տվյալ տոնը կամ առավելապես տվյալ տոնը չի կարող ինքնանպատակ լինել և դիտարկվել բացառապես որպես ոչ աշխատանքային կամ հանգստյան օր։ Բնականաբար սա շատ ավելի մեծ խորհուրդ ունի։ Ինչ է ընդհանրապես սահմանադրությունը որևէ երկրի համար։ Հարցը բավական տարողունակ է, այդուհանդերձ, քանի որ հնչեցվեց, կփորձեմ համապարփակ պատասխան տալ։ Ինչի է տարողունակ, որովհետև կարող եմ ներկայացնել պարզ դասակրքային ճշմարտություններ, որոնք չեմ կարծում, որ լսարանի համար հետաքրքիր կլինեն, սրանք ընդամենը տեսական սահմանումներ են, օրինակ սահմանադրությունը քաղաքական փաստաթուղթ է, իրավական փաստաթուղթ է, բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող փաստաթուղթ է, մայր օրենք է, հիմնական օրենք է, օրենքների օրենք է եւ այլն։ Բայց սահմանադրությունը սրա հետ մեկտեղ, իհարկե չնասեմացնելով այս բոլորի ասպացի կարևորությունը, սահմանադրական համակարգի սիմվոլն է։ Այստեղ ես կարևորում եմ սահմանադրական սիմվոլիզմի հանգամանքը։ Այն ոչ միայն պետության, այլև պետականության անկախության սիմվոլ է եւ վերջապես պետության կայուն զարգացման երաշխիք է։ Այն մի կողմից անհատի ազատությունների երաշխավորն է, մյուս կողմից հանրային իշխանության ինստիտուտների անխափան գործունեության երաշխավորը։ Ճիշտն ասած, երեք մենք մի փոքր այստեղ շոշափել ենք այս հարցը, սահմանադրությունը ուրվագծում է այն պետությունը, որ ունենալու ենք հետո, թե ուրվագծում է այն պետությունը, որ ունենք այսօր։ Թերևս երկուսն էլ, ինչու եմ ես այսպեսի պատասխան տալիս ընդհանրական, որովհետև եթե թեկուզ որպես օրինակ վերցնենք սահմանադրության առաջին հոդվածը, որտեղ ներկայացված են Հայաստանի Հանրապետության հիմնական բնութագրիչները, ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, իրավական, թերևս բացարձակ առումով, խոսքը միայն Հայաստանի Հանրապետության մասին չէ, որևէ պետություն այս, այսպես ասած, այս սահմանումներից յուրաքանչյուրին ամբողջ ծավալով չի համապատասխանում։ Դրա համար, օրինակ, եթե վերցնենք պետության իրավական բաղադրիչը, կարելի ասել, սա ավելի շատ ձգտում է, պետության ձգտումն է դառնալ այդպիսին։ Աստվածը իհարկե ամենևին չի կարող մեկնաբանվել այնպես, որ Հայաստանի Հանրապետությունն իրավական պետություն չէ։ Նույնը վերաբերում է թվարկված մյուս երեք բնութագրիչներին պետության։ Դուք բերեցիք սահմանադրության առաջին հոդվածը, ընդհանրապես առաջին, երկրորդ, երրորդ հա շատ է մեջբերվում, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն է, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, Հայաստանի Հանրապետությունում մարդը բարձրագույն արժեք է։ Սրանք չափելի մեծություններ են, չափելի արժեքներ են, թե դատողական գնահատականի հարց է։ Մեկի համար Հայաստանը ժողովրդավարական պետություն է, մյուսի համար պատրանք է, թե Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական պետություն է։ Նույնը վերաբերում է սոցիալականին, իրավականին, մյուսին։ Այս առումով նախ արձանագրեմ, որ սահմանադրությունը սոսկ բարերի կամ ձևակերպումների, հասկացությունների, արտահայտությունների, այսպես ասած, արտացոլում չէ, այսինքն միայն չեմ կարևորում սահմանադրության տեքստային շարադրանքը։ Հասկանալի է, որ սահմանադրությունը, սահմանադրության մեջ արտացոլված յուրաքանչյուր անգամ ստորակետ կամ կետադրական այլ նշան ունի հիմնարար նշանակություն։ Եվ այս առումով կարևոր է ոչ միայն, եթե կենցաղային լեզվով արտահայտվեմ, այն հանգամանքը, թե ինչ է գրված տեքստային առումով, այլև ինչպես է գրվածը ընկալվում և մեկնաբանվում։ Այս է խնդիրը։ Ինչ վերաբերում է ձեր կողմից թվարկված սահմանադրական նորմերին, ցանկանում եմ արձանագրել, որ դրանք արտացոլված են սահմանադրության 1-3 հոդվածներում, որոնք սահմանադրության 203-րդ հոդվածին համապատասխան անփոփոխելի են։
Իս համանդրության ուժը գործունեությունը ինչպես է դրսևորվում։ Երկրի հանրային քաղաքական պետական հարաբերությունների հիմքում համանդրության ուժի գիտակցումը կա հասարակության ընկալումների մեջ։ Շատ, այսպես ասած, կցանկանայի, որ համանդրությունը, դրա խորուրդը, դրա էությունը համարժեք ընկալվեր ոչ միայն շարքային քաղաքացու կողմից, այլև ցանկացած պետական մարմնի, պաշտոնյայի կամ ծառայողի կողմից։ Այստեղ ես զերծ կմնամ միանշանակ գնահատականներ տալուց այսպիսի ընկալում կա թե ոչ, բայց կրկին անգամ եմ ասում, ցանկությունս բարձրացնելու, որ շատ կուզենայի, որ այդպես լիներ։ Գիտեք, քանի դեռ մենք արտաքին մարտահրավերներ չունեինք կամ ունեինք ոչ այսքան մեծ, համանդրության մասին խոսելիս, համանդրականության մասին խոսելիս ավելի շատ դիտարկում ենք դա ներհայաստանյան իրողությունների վրա, կոնկրետ ասենք Հայաստանը սոցիալական, իրավական, պետություն, մարդը, գերագույնաժեք եւ այլն եւ այլն։ Հիմա երբ որ արտաքին մարտահրավերներ կան, ես կուզենայի դիտարկել նաեւ այս համատեքստում եւ Հայաստանի ներսում ընթացող կոնկրետ գործողությունների, կոնկրետ իրողությունների համատեքստում։ Հիմա Հայաստանում մի նախաձեռնություն է ընթացքի մեջ, ստորագրահավաք։ Արցախը որևէ այլ պետության մաս ճանաչել է, հասկանալի է նկատի առնվում Ադրբեջանը, քրեականացնելու նպատակով ստորագրահավաք է ընթանում, որպեսզի Հայաստանի անունից Արցախը Ադրբեջանի մաս ճանաչող պաշտոնատար անձանց համար պատիժ սահմանվի 10-ից 11 տարի։ Այս նախաձեռնությունը եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը իրար հետ հաշտեն։ Նախ զերծ կմնամ անգամ անձնական դիրքորոշում արտահայտելուց, հարցի առնչությամբ պայմանավորված այն հանգամանքով, որ եթե համապատասխան օրենքի նախագիծը ազգային ժողովի կողմից դրա ընդունումը մերժվի, այդ օրենքի նախագիծը համապատասխան ժամկետներում եւ ընթացակարգերի շրջանակում պետք է դրվի հանրաքվեի։ Իսկ մինչեւ հանրաքվեի դնելը համանդրության 168 հոդվածի 2-րդ կետին համապատասխան համանդրական դատարանը պետք է որոշի հանրաքվեի դրվող օրենքի նախագծի համապատասխանությունը համանդրությանը։ Եթե ավելի պարզ, նկատի առնելով այն հանգամանքը, որ եթե հանրաքվե նախաձեռնվի, ես եթեով եմ սա պայմանավորում, համանդրական սա ենթադրում է նախնական համանդրական վերահսկողություն եւ օրենքի նախագծի նախնական համանդրական ստուգում, ես կրկին եմ ասում, անձնական դիրքորոշում չեմ արտահայտի, բայց որպեսի չստացվի խուսափում եմ դիրքորոշում ներկայացնելուց, այնուամենայնիվ կփորձեմ մնալ իրավական հարթությունում եւ համառոտ ներկայացնել ինչ է սա ենթադրում։ Ես գիտակցելով, որ դուք համանդրական դատարանի դատավոր եք եւ կաշկանդումներ ունեք պաշտոնի բերումով, փորձեցի ստանալ ոչ թե համանդրական դատարանի դատավորի, այլ իրավաբանի անձնական կարծիք իրավական դիրքորոշում, այսքան մասով ընդհանուր։ Տեսեք, ծանոթ եմ հայակվել նախաձեռնությանը եւ տեղյակ եմ, որ առաջարկվում է քրեական օրենսգիրքը լրացնել երկու հոդվածներով, որոնցից մեկը վերաբերում է ձեր կողմից մատնանշվածին, Հայաստանի դիսպոզիցիոն վկայակոչում նախագծի, Հայաստանի Հանրապետության անունից Արցախը որևէ այլ պետության կազմում ճանաչելը։ Այո, ենթադրաբար առաջին հերթին խոսքը վերաբերում է այլ պետության կոնտեքստում Ադրբեջանը։ Սրա հետ մեկտեղ առաջարկվում է քրեական օրենսգիրքը լրացնել մեկ այլ հոդվածով, որը վերաբերում է ցեղասպանությանը։ Դիսպոզիցիոն հետևյալն է. ցեղասպանության ճանաչումից հրաժարվելը, ցեղասպանությունը հրապարակայնորեն հերքելը, ցեղասպանությունը արդարացնելը կամ դրա վտանգավորությունը նսեմացնելը։ Ընդ որում, այս երկու առարկների համար էլ առաջարկվում է այո պատիժ 10-ից 15 տարի ժամկետով, ազատազրկման տեսքով։ Նախաձեռնությունը արդեն ընթացքի մեջ է, գիտենք, եթե հիշողությունը չի դավաճանում ժամկետների մասով, սահմանված է ստորագրահավաքի հետ կապված հունիսի 21-ից օգոստոսի 19-ը ընկած ժամանակահատվածը եւ այս առնչությամբ համանդրական կարգավորումները, եթե համառոտ ներկայացնեմ, հետեւյալն է։ Այո, համանդրությունը 2015 թվականի փոփոխություններով, այսինքն գործող խմբագրությամբ համանդրությունը նախատեսում է քաղաքացիական նախաձեռնության կարգով ազգային ժողովին օրենքի նախագիծ ներկայացնելու վերաբերյալ կարգավորումներ։ Սրա հետ մեկտեղ համանդրությունը բովանդակում է հետևյալ կարգավորումները։ Եթե այնուամենայնիվ այս օրենքի նախագծի ընդունումը ընտրական իրավունք ունեցող առնվազն 50,000 քաղաքացիների նախաձեռնությամբ ազգային ժողովը մերժում է, սրանով հարցը չի փակվում եւ նախագիծը կարող է դրվել հանրաքվեի, բայց դրա համար պահանջվում է հետևյալը. ազգային ժողովի կողմից մերժումից հետո, մերժում բառը ընդհանրական է ընդգրկվածում, նախագծի ընդհանուր մերժումը նկատի ունի 60 օրյա ժամկետում
Եթե 50.000 ստորագրություններին ավելացվում է ևս 300.000 ստորագրություն ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների, այս դեպքում արդեն նախագիծը դրվում է հանրաքվեի։ Արդեն նշեցի, որ մինչև հանրաքվեի դնելը սահմանադրական դատարանը պետք է որոշի, նախագիծը համապատասխանում է սահմանադրությանը, թե ոչ։ Այսինքն սա ենթադրում է նախնական սահմանադրական ստուգումը։ Եթե որոշում է, որ համապատասխանում է, հանրաքվեն տեղի ունենում, իսկ եթե որոշում է, որ չի համապատասխանում, բնականաբար գործընթացը կանգի առնում։ Գործընթացը կանգի առնում։ Եվ այս դեպքում սահմանադրական դատարանի դրական որոշման դեպքում արդեն հանրապետության նախագահը նշանակում է հանրաքվե, եւ ոչ ուտքան 50, ոչ ուտքան 60 օրյա ժամկետում հանրաքվեն տեղի ունենում։ Հանրաքվեի դրված նախագիծը համարվում է ընդունված, եթե դրան կողմ են քվեարկել հանրաքվեի մասնակիցների կեսից ավելին, բայց ոչ պակաս, քան հանրաքվեին մասնակցելու իրավունք ունեցող քաղաքացիների 1/4-ը։ Սրանք են սահմանադրական կարգավորումները։ Մանրամասները սահմանված են ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով եւ հանրաքվեի մասին սահմանադրական օրենքով։ Շատ լավ, ըստ էության դուք նկարագրեցիք ամբողջ այս գործընթացի ընթացակարգը, հա, ինչպես է սկսվում, ինչպես է շարունակվում, ինչ ընթաց կարող է ունենալ եւ ինչ ավարտ կարող է ունենալ։ Այս ամեն ինչը հասկանալի է, բայց ես որ ես հարցնում եի, թե այս նախաձեռնությունը եւ սահմանադրությունը իրար հաշտ են, դիտավորյալ չի ասում համապատասխանում է սահմանադրությանը, որպեսզի սահմանադրական դատարան լիազորություններից հեռու մնանք, այլ խոսենք իրավական դիրքորոշումների դաշտում։ Երբ որ հարցնում էի, թե սահմանադրությունը ես նախաձեռնությունը իրար հետ հաշտեմ, նկատի ունեի ոչ միայն այն, որ իհարկե հասկանալի է, որ մարդիկ իրավունք ունեն որևէ հարցով ստորագրահավաք կազմակերպել, տանել ազգային ժողով, հետո ՍԴ, հետո մինչև հանրաքվե եւ այլն եւ այլն։ Բայց մի կողմից գործ ունենք մենք մարդկանց այդ իրավունքի իրացման հետ, այո, եւ բայց մյուս կողմից սահմանադրությունը նաեւ ասում է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը իրականացվում է միջազգային իրավունքի հիման վրա բոլոր պետությունների հետ բարիդրացիական փոխշահավետ հարաբերություններ հաստատելու նպատակով։ Նախաձեռնության այս նպատակները, հնարավոր արդյունքների հետևանքները եւ սահմանադրության մեկ այլ հոդված։ Տեսեք, դուք մեջբերեցիք սահմանադրության հոդված, որը վերաբերում է արտաքին քաղաքականության իրականացմանը, եւ ճիշտ վկայակոչեցիք այդ հոդվածը, բայց կարծում եմ այս դեպքում անգամ նախնական դիրքորոշումից գերզգայուն հարց է ձեռնպահ կմնամ նախնական դիրքորոշում ներկայացնելուց, բայց չեմ ուզում ձեր հարցադրումը անպատասխան թողնել այնուամենայնիվ։ Այստեղ թերևս պետք է ելնենք նաեւ սահմանադրության պրեամբուլայից, որը սահմանադրական դատարանի 2021 թվականի ՍԴՎ 1590 որոշմամբ դասվել է սահմանադրության ամփոփելի դրույթների շարքին, իթևս սահմանադրության 1, 2, 3 եւ բնականաբար 203 հոդվածների։ Հետևաբար պետք է նկատի առնենք նաեւ սահմանադրության նախաբանում արտացոլված դրույթները եւ դրանց, այսպես ասած, դրույթները, արժեքները, դրանց անկալումներն ու նշանակությունը, դրանց մեկնաբանությունը։ Եթե չեմ սխալվում, հենց հայակվե նախաձեռնությունը հիմնվել է հիմք, այո, հիմնվել է նաեւ հիմնվել է սահմանադրության պրեամբուլայի վրա, այս պահին ավելբան ձեռնպահ կմնամ ասելուց, եւ կարծում եմ այս մոտեցումը տեղին է տվյալ իրավիճակում եւ տվյալ պահին հաշվի առնելով նաեւ իմ կարգավիճակը։ Լավ, հիմա Արցախ հայրապետության մաս ճանաչելը այս ձևակերպման մասին։ Հասկանալի է, որ նկատի առնվում Ադրբեջանի մաս ճանաչելը, բայց ձևակերպում է հենց այդպես Արցախը այլ պետության մաս ճանաչելը։ Հիմա մի այսպիսի իրավիճակ, այս պարագայում Հայաստանը այլ պետություն է, թե այլ պետություն չէ։ Ենթադրենք, Արցախում որոշում են, տեսականորեն որոշում են հրաժարվել անկախ պետություն ունենալու գաղափարից, հանրաքվե են անցկացնում, որոշում են միանալ Հայաստանին, խնդրանքով դիմում են Հայաստանի Հանրապետությանը։ Այս պարագայում, եթե Հայաստանի Հանրապետությունը պաշտոնատար անձանց շուրթերով հայտարարի, որ կողմ է եւ կամ որոշում է կայացում, այս պարագայում էլի 10-15 տարի ազատազգման մեջ է կայանում, կամ ասենք, ենթադրենք ոչ Հայաստանը, որոշում են կայացնում միանալ Ռուսաստան, այս պարագայում ինչպես է լինելու ձեր դիտարկումները, փոքր դադարից հետո կվերադառնանք վարկյաններից։ Ես ասեմ Սազազ Ռուսնեֆրի նյուզի եթերում, ես զրուցում եմ սահմանադրական դատարանի դատավոր Էդգար Շաթիրյանի հետ։ Պարոն Շաթիրյան, մենք հասանք արդեն մի փոքր ավելի դետալային Արցախը այլ պետության մաս ճանաչելը ձևակերպման, այս պարագայում Հայաստանն էլ է դիտվում այլ պետություն։ Տեսեք, եթե հիշողությունս չի դավաճանում, ձևակերպումը հետևյալն է. Ոչ թե որևէ պետության մաս ճանաչելը, այլ որևէ այլ պետության մաս ճանաչելը։ Այո։
Այստեղ որոշակյության մասով խնդիր կա, չկա էլի զերծ կմնամ գնահատականներից, բայց կարծում եմ այս նախաձեռնության նպատակները մեկնաբանելուց էլ ձեռնպահ կմնամ, բայց կարծում եմ այնուամենայնիվ այս նախաձեռնությունը, այսպես ասած, ութից չի ծնվել և պայմանավորված է նաև աշխարհքաղաքական զարգացումներով, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հետ կապված հետպատերազմյան իրավիճակ, դրան հաջորդող զարգացումներ, բանակցություններ, բանակցությունների օրակարգ, քննարկման ենթակա հարցեր և այլն։ Եվ նաև այս հանգամանքի հաշվառմամբ այնուամենայնիվ ունենք այն, ինչ ունենք, ինչպես ասում են, իսկ իրողությունն այն է, որ ձևակերպումն այդպիսին է, որևէ այլ պետության կազմում Հայաստանի Հանրապետության անունից ճանաչելը։ Հիմա ենթադրենք, հարցը հասնում է սահմանադրական դատարան, դրա հնարավորությունը, հավանականությունը կա, դուք էլ նշեցիք, թե այդ ընդարձակարգը ինչ է նախատեսում, այս պարագայում ինչպիսին պիտի լինի դիրքորոշ։ Այս պարագայում նախ պետք է առաջ գա հանրաքվե անցկացնելու հարց, որպեսի պայմաններում նոր նախագիծը պետք է դառնա նախնական սահմանադրական ստուգման վերահսկողության առարկա։ Եվ բնականաբար սահմանադրական դատարանը կոլեգիալ հիմունքներով է գործում, կազմված է 9 դատավորներից, և այս պահին կոռեկտ չեմ համարում անգամ նախնական դիրքորոշում ներկայացնել։ Անձնական դիրքորոշում էլ ուրմնաց դատարանի անունից դիրքորոշում։ Դե դատարանի հասկանալի է, բայց որպես դատավոր դուք կամ ձեր գործընկերները նախնական դիտարկումներ, ուսումնասիրություններ անում եք այն ամենի մասին, ինչի մասին որ մենք խոսեցինք կամ չխոսեցինք։ Տեսեք, ես իմ անունից հանդես կգամ, գործընկերների անունից ձեռնպահ կմնամ որևէ մեկնաբանություն անելուց, նախ պետք է սպասենք, տեսնենք այս գործընթաց ինչպիսի ավարտ է ունենում և որ փուլում է ավարտվում, ինչպես է զարգանում, ինչ գործընթացներ են հաջորդաբար տեղի ունենալու, նոր հասնենք, այսպես ասած, մոտավորապես ավարտին։ Այսինքն գործընթացը ճիշտ է ֆորմալ առումով արդեն մեկնարկել է, բայց զարգացումները կանխատեսելը, ինչպես ասում են, անշնորհակալ գործ է, տեսնենք ինչ կլինի։ Էլի վերադառնալով սահմանադրության, ընդհանրապես սահմանադրությունը ինչ որ ստատիկ բան է, որ ընդունվում է մեկ անգամ և փոփոխվում է հազվադեպ ըստ ծայրահեղության, թե դինամիկ բան է և հաշվի առնելով ժամանակները արագ փոխվում են, իրողությունը փոխվում են, հանրային հարաբերությունները, պետական հարաբերությունները փոխվում են և պարբերաբար սահմանադրությունները փոփոխելու անհրաժեշտություն է առաջանում։ Սահմանադրությունն իհարկե ստատիկ փաստաթուղթ չէ, եսականից եմ ասել, այն դինամիկ փաստաթուղթ է, ինչը ենթադրում է սահմանադրության զարգացում, որոշակի պրոցես, պայմանավորված պետության և հասարակության կյանքում տեղի ունեցող որոշակի փոփոխություններով և զարգացումներով։ Այլ կերպ ասած, ասելիքս չի բացառում սահմանադրության փոփոխությունները։ Այս դեպքում անգամ սկզբունքային էլ չէ այդ փոփոխությունների պարբերականությունը։ Կարևորն այն է, թե այդ փոփոխությունները ինչի վրա են հիմնվում։ Բնականաբար դրանք որևէ կերպ չեն կարող հիմնվել որևէ մեկի կամ անձանց խմբի, անհատի կամ որոշակի կոլեկտիվի, այսպես ասած, նախասիրությունների ճաշակի վրա, և ես ընդհանրապես եմ ասում, ոչ միայն հայաստանյա զարգացումների կոնտեքստում զերծ կմնամ գնահատականներից։ Իրողությունն այն է, որ Հայաստանի 95 թվականի հուլիսի 5-ին համաժողովրդական հանրաքվեով ընդունված սահմանադրությունը երկու անգամ փոփոխվել է հանրաքվեով 2005 և 2015 թվականներին, ընդ որում փոփոխությունները եղել են բավականին ծավալուն և վերաբերել են, օրինակ, 2015-ի փոփոխությունների մասով ոչ միայն մարդու և քաղաքացու հիմնական իրավունքների և ազատությունների բլոկին, այլև կառավարման համակարգին։ Հայաստանի Հանրապետությունը առնվազն դե յուրե անցում է կատարել կառավարման պարլամենտական խորհրդարանական մոդելին։ Բավականին լուրջ փոփոխություններ են կատարվել 2015-ի խմբագրությամբ սահմանադրությամբ, նաև դատարաններին և բարձրագույն դատական խորհրդին վերաբերող կարգավորումներում և ոչ միայն։ Այո, այսօր և բնականաբար ազգային ժողովն է ընդունել սահմանադրության փոփոխություն 2020 թվականին, նկատի ունեմ սահմանադրության 213-րդ հոդվածը։ Այո, այսօր ևս ձևավորված է սահմանադրական բարեփոխումների խորհուրդ և մասնագիտական հանձնաժողով, որոնք աշխատում են սահմանադրության փոփոխությունների նախագծի վրա։ Բովանդակային առումով ինչի վրա է տարվում աշխատանքը, այս պահին ես անտեղյակ եմ։ Կամ այլ կերպ ասեմ, տեղյակ եմ այնքանով, որքանով հանրությունը իրազեկված է։ Դուք խոսեցիք 15 թվականի փոփոխությունների մասին, որի ժամանակ փոփոխության ենթարկվեց նաև պետական կառավարման համակարգը, սա իսկապես լուրջ խորքային փոփոխություն է։ Սա կարծում եք առաջընթաց, թե ոչ։
տեսեք, կառավարման այս կամ այն մոդելի նախընտրությունը անցում է դրան, չի կարող ինքնանպատակ լինել, ինչպես եւ սահմանադրական ցանկացած փոփոխություն. Մենք ունենք հետեւյալ իրողությունը 95 թվականի սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետությունը կառավարման մոդելի առումով ներդրել էր կառավարման նախագահական խորհրդարանական մոդելը 2005 թվականի փոփոխություններով հակառակը խորհրդարանական նախագահական մոդելը, որոնք մեծ հաշվով երկուսն էլ խառը մոդելի դրսևորումներ են դարձել։ Իսկ նախագահական են ներ։ Այո։ Եվ ի վերջո 2015 թվականի փոփոխություններով որոշվեց անցում կատարել կառավարման պարլամենտական մոդելին։ Կրկին եմ ասում, մի բան է անցումը դե յուրե, մեկ այլ բան է անցումը դե ֆակտո, փաստացի անցումը։ Սա ի դեպ կարևոր դեպեր անցումը կատարվել է։ Կարևոր դեպեր, զերծ կմնամ գնահատականներից, ընդամենը մի քանի դիտարկումներ ներկայացնեմ։ Այստեղ կրկնում եմ, կարևորը ոչ այնքան սահմանադրության տեքստային փոփոխություններն են, որքան եթե սահմանադրական մակարդակում ենք հարցը դիտարկում, սահմանադրական մշակույթի եւ ավանդույթների արմատավորումը։ Խոսքս վերաբերում է նաեւ սրանից ածանցվող քաղաքական խորհրդարանական ավանդույթների մշակույթին եւ այլն։ Եվ այս առումով կարծում եմ որոշակի աշխատանք կա անելու, ընդ որում սա չի ենթադրում սահմանադրության հերթական տեքստային փոփոխությունը։ Մենք ունենք որոշակի խնդիրներ կապված կուսակցական համակարգի կայացման կամ զարգացման առնվազն զարգացման հետ, նաև կայացման ինչու ոչ, սրանից ածանցվող գաղափարախոսության հետ կապված եւ այլն գաղափարախոսություններ։ Ամեն անգամ սահմանադրություն փոփոխելիս մենք նպատակ ենք հետ ապնդում ավելի լավը դարձնել հանրային քաղաքական պետական հարաբերությունները, ավելի հստակեցնել, ավելի որոշակիացնել։ Հիշեցի, ուզում էինք ավելի լավը, ստացվեց ինչպես միշտ։ Իսկ կոնկրետ վերջին փոփոխությունների մասով, երբ որ կառավարման համակարգ փոխվեց նաև բանակի զինված ուժերի հետ կապված այդ հարաբերությունները, կարգավորումները եւ քաղաքական դաշտում այսպիսի կարծիքներ կան, որ 2020-ի մեջ պարտությունը ինչ-որ տեղ դրա պատճառներից մեկը նաև այդ համանդրական փոփոխություններն էին, ինչ է նկատի առնվում, այն, որ այդ փոփոխություններով մի տեսակ ավելի լղոզվեց եւ անհստակ դարձավ պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետ, գերագույն գլխավոր հրամանատար, նրանց իրավասությունների, լիազորությունների, պարտավորությունների, պարտականությունների այդ շրջանակը, որ պահին ով է առաջին դեմքը, որ պահին ով ինչ լիազորություն է, համաձայնեք էս դիտարկման հետ։ Ոչ թե պարտության պատճառ, այլ լիազորությունների շրջանակի անորոշություն։ Սա եւս գերզգայուն հարց է, այստեղ կատեգորիկ գնահատականներ հնչեցնելը մեղմ ասած ինչ եմ համարում, կատեգորիկ չեմ։ Ես կարծում եմ այնուամենայնիվ ստեղծված իրավիճակի պատճառը կամ ակունքները միգուցե տևական ժամանակ մեզանից յուրաքանչյուրի, նկատի ունեմ ինձ, ձեզ եւ ընդհանրապես մեզանից յուրաքանչյուրի որոշակի անտարբերություն է եղել եւ թերացումը ինչ-ինչ հարցերում։ Եթե շատ ընդհանրական պատասխանել ունենամ 1-2 նախադասության պատասխանը սա է։ Այսինքն դեպտեղի ունեցածը բարդել բացառապես սահմանադրական փոփոխությունների վրա կամ պայմանավորել բացառապես այդ փոփոխություններով, չէ, չբացառելով, որ պատճառների, այսպես ասած, պատճառների շարքում կարող է նաև այդ հանգամանքը լինել, գուցեև տեսականորեն, բայց միմիայն այդ հանգամանքով պայմանավորելը կարծում եմ արդարացված չէ։ Իհարկե, միմիայն այդ հանգամանքով չի կարելի պայմանավորել, պարզապես այդ պատճառների շարքում դիտարկելը կարծում եմ անտեղի չէ, ընդհանրեն այսքան։ Պարոն Շատրյան, մենք սովորաբար սահմանադրության մասին խոսելիս խոսում ենք միայն սահմանադրության մասին։ Մեր խնդիրը այսքան տարիների ընթացքում ավելի շատ եւ ավելի շուտ եղել է կապված սահմանադրության հետ, թե սահմանադրականության հետ նաեւ։ Շատ տարօրինակ եւ հետաքրքիր ուտեղին հարց եք հնչեցնում, որովհետև մի բան է սահմանադրություն, մեկ ուրիշ բան է սահմանադրականություն, եւ այս առումով սահմանադրականության դեֆիցիտը բնորոշ է ոչ միայն հայաստանյան իրականությանը, այլև շատ ավելի ժողովրդավարական, այսպես ասած, ավանդույթներ, արժեքներ որթեգրած ունեցող պետություններին, համենայն դեպս այդպիսի համբավարարկանիշ ունեցող պետություններին։ Եվ մյուս կողմից մենք խնդիրներ ունենք պայմանավորված սահմանադրական արժեբանության խեղաթյուրումների հետ, խեղաթյուրված ընկալումների
X barra cam arta hai tu ține cam năxodas ține cam hotvaza neșana cu ține țuni poxari nelov Y cov. Mă pet că hascan ang arăcii nertin. Especiasat diagnozant cât neng. Artioc inch xantiz ner uneng. Porțen cava cagrelat xantiz nera. Hamă carcel. Ai nu hetev mășacel de lansanara vor luțman uginera. Ai nu hetev antrel et uginerit lava guina. Nach până când abar masna gita conșorcean acum. Heton ursa մատուցել հանրությանը եւ եթե հանրակրվե վես ամանադրությունը փոխվում հանրությունից ակնկալել x կամ y դիրքորոշումը այս սա է ամբողջ խնդիրը դա ընդհանուր այսպես աշխատանք է իսկ ամանադրական դատարանի աշխատանքը այս պահին կոնկրետ օրենքների համապատասխանությունը որոշելն է այս առումով ամանադրական դատարանը ինչ ավանդույթներ ունի Concret, հստակ հասկանալի հանրամատչելի լեզվով որոշումներ կայացնել, որոնք վերջնական են եւ պեկանման ենթակա չեն եւ ենթակային միանշանակ կատարման, թե ձեր սահմանադրական դատարանը նաեւ որոշումներ ունի եւ ունենում է, որ էլի մեկնաբանությունների տեղի է տալիս. Ես կոնկրետ օրինակ մտքիս եկավ, դրա համար եմ ասում. Սա եւս, այսպես ասած, ընկալումների խնդիր է. Իհարկե, բացառապես իրավական ակտերի, առավելապես օրենքների սահմանադրականության ստուգումը չէ սահմանադրական դատարանի լիազորությունը. Սահմանադրական դատարանի սահմանադրական լիազորությունների շրջանակը շատ ավելի լայն է, հատկապես 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո. Մասնավորապես, բացի նշված լիազորությունից, սահմանադրական դատարանը բավականին ակտիվորեն իրացնում է նաև միջազգային պայմանագրերում արտացոլված պարտավորությունների սահմանադրականության ստուգման հասկանալի է կոնկրետ օրինակ որ ասի հիշեցի որ միակ որոշումը կայացել առաջարկել անցկացնել վստահության հանրակրթ է հիմա առաջարկել թե որոշումը սահմանադրական դատարանի որոշումների գուցե ոչ այնքան եզրափակիչ մասի որքան պատճառաբանական մասի խոսքս վերաբերում է առավելապես ըստ էության որոշումներին դատարանի հետ կապված առանձին որոշումների մասով առաջ են եկել տարանկալումներ եւ տարբեր մեկնաբանություններ, ընդ որում խոսքս վերաբերում է սահմանադրական դատարանի կազմավորման պահից սկսած ընդունվող որոշումներին, այսինքն միայն մերօրյա իրողությունների մասին ես չեմ խոսում։ Այս առումով, այո, սահմանադրական դատարանն ունի առանձին հարցերի հետ կապված ֆունդամենտալ որոշումներ, որոնցում արտահայտել է մի շարք իրավական դիրքորոշումներ։ Եվ համանման հարցերի հետ կապված գործեր քննելիս, արդեն վերահաստատել ու զարգացրել է իր դիրքորոշումները։ Շատ լավ, մեր ժամանակը կոչել բազմաթիվ դիրքորոշումներ, բայց կարծում եմ դժվար հանրությանը դրանք հետ։ Շատ լավ, մեր ժամանակը սպառվում է, բայց մեկ հարց էլ անպայման եւ ավարտենք։ Խոսքը Հռոմի ստատուտի մասին է։ Շատ խոսվեց այս մասին։ Եկավ սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը ճանաչեց այն մեր սահմանադրությանը համապատասխանող, որևէ թե խնդիր չկար, տարբեր դիրքորոշումներ եւ հետո ինչ է լինելու, ինչ որ ժամկետ կա, թե երբ է կնալու ազգային ժողով։ Տեսեք, Հռոմի ստատուտի հետ կապված բոլորս ենք տեղյակ, դա նաեւ արտացոլված է սահմանադրական դատարանի 50 թվականի մարտի 24-ի ՍԴՎ 1680 որոշման մեջ, որ Հռոմի ստատուտում ամրագրված պարտավորությունների սահմանադրականության ստուգման հարցով սահմանադրական դատարանը դեռևս 2004 թվականի օգոստոսին է կայացրել որոշում, որով ստատուտով ամրագրված մի շարք պարտավորությունները ճանաչվել են սահմանադրությանը չհամապատասխանող։ Բայց նկատի առնելով այն հանգամանքը, որ բնականաբար 2004-ին գործել է 95 թվականի խմբագրությամբ սահմանադրությունը եւ սահմանադրական դատարանը համապատասխան պարտավորությունների սահմանադրականությունը ստուգել է գործող խմբագրությամբ սահմանադրության համապատասխանության կոնտեքստում։ Այսօր մենք ունենք 2005-ի փոփոխություններից հետո 2015-ի փոփոխություններով սահմանադրություն, եւ այսօր սահմանադրությունը գործում է 15 թվականի խմբագրությամբ։ Սա մեկ, ու երկրորդ, այստեղ ես ցանկանայի կարևորել նաեւ սահմանադրության նախաբանը, որը սահմանադրական դատարանի կողմից քիչ առաջ եւս մատնանշեցի այլ հարցի կոնտեքստում, ճանաչվել է որպես սահմանադրության անփոփոխելի դրույթ եւ ձեր կողմից բարձրացված հարցի կոնտեքստում հավատարմությունը համամարտկային արժեքներին, այսինքն սա ենթադրում է սահմանադրական դրույթների նոր անկալում նոր իրողություններով պայմանավորված նաեւ այս հանգամանքներով պայմանավորված ներողություն սահմանադրական դատարանը գտել է որ միջազգային քրեական դատարանի հռոմի կանոնադրությամբ ամրագրված պարտավորությունները համապատասխանում է սահմանադրությանը հաջորդ հարցը ինչ է լինելու հետո բնականաբար սրանով
համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի, այսպես օրենքը չի համարվում ընդունված եւ վավերացված։ Այս դեպքում արդեն վավերացումը պետք է տեղի ունենա օրենքով, որը պետք է ընդունվի ազգային ժողովի կողմից։ Թե երբ դա տեղի կունենա, դժվարանում եմ կանխատեսումներ անել, բայց այնուամենայնիվ այս պրոցեսը ենթադրում է, որ այն պետք է հասնի իր դրամաբանական ավարտին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սա Ազատ Զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի սահմանադրական դատարանի դատավոր Էդգար Շաթիրյանի հետ, կհանդիպեմ։